Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովհաննիսյանը մարտի 4-ին ընդունել է Լիտվայի Հանրապետության հանրային անվտանգության ծառայության հրամանատար, միջազգային փորձագետ Վիկտորաս Գրաբաուսկասի գլխավորած պատվիրակությանը։ Ոստիկանապետն ընդգծել է երկու երկրների միջև ձևավորված բարեկամական հարաբերությունների կարևորությունը։ Այս համատեքստում նա մասնավորապես անդրադարձել է Լատվիայի և Լիտվայի Հանրապետությունների կողմից իրականացվող «Աջակցություն Հայաստանում իրավապահ մարմինների և անվտանգության ոլորտի բարեփոխումներին» ծրագրին։ Արամ Հովհաննիսյանը հյուրերին է ներկայացրել ոստիկանության գվարդիայի ձևավորման ուղղությամբ աշխատանքները, ընդգծելով դրանց շարունակականության անհրաժեշտությունը։ Նա նաև մատնանշել է ոստիկանության գվարդիայի գործարկման նախանշված ժամկետները։ Վիկտորաս Գրաբաուսկասը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար շեշտել է փորձի փոխանակման կարևորությունը, ընդգծել, որ այն ուղղված է ներդրվող համակարգի բարելավմանը։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել շարունակելու արդյունավետ համագործակցությունը։ Հանդիպման ավարտին Արամ Հովհաննիսյանը համագործակցության համար պարգևատրել է Վիկտորաս Գրաբաուսկասին։